Եթերում ենք Լյուսի հանրային երկխոսություն, հանուն հանրային շահի հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Այսօրվա քննարկման թեման է տեղական ինքնակառավարման որակը Հայաստանում, պարտություններ, խնդիրներ, այս մասին կզրուցենք Գյումրու քաղաքապետի խորհրդական Բորիս Ալեքսանովի և տնտեսագիտության տեխնացու Կարեն Պետրոսյանի հետ, բարև ձեզ, շնորհակալություն այսօրվա զրույցին մասնակցելու համար։ Մեր երկրում թիմ համակարգը գործում է 96 թվականից, 2002 թվականից որոշ փոփոխություններով ընդունվեց թիմի մասին նոր օրենքը։ Օրենքը ապահովում է արդյոք թիմի գործունեության արդյունավետություն։ Բորիս Ալեքսանդրովիչ, շատ ցանկալի եւ շատ լավ է, որ թիմի մասին ընդունվեց օրենք 2005 թվականին, բայց իմ խորհրդամոզմամբ այս օրենքը նորից բավականին լուրջ վերանայման խնդիր ունի, որտեղ կան շատ խնդիրներ, որ իրոք նորից վերանայելու և այլ որակավորում տալու առիթը կա։ Ես խոսքս ասեմ, պարզաբանեմ, թե ինչի նկատի ունեմ։ Փաստորեն, երբ մենք խոսում ենք մեր Շիրակի մարզի մասին, մենք ասում ենք, որ Շիրակի մարզը ունի 119 համայնք, որոնցից 116-ը գյուղական համայնքներ են, 3-ը քաղաքային համայնքներ են։ Ես այս արդահայտությանը բավականին դեմ եմ։ Մենք երբևիցե չենք ասել Երևան համայնքը, բայց չգիտեմ ինչի ընդունված է, և այսօր փաստորեն, իհարկե ես ներողություն եմ խնդրում այն փոքր գյուղական համայնքներից կամ նրանց ղեկավարներից, բայց այսօր նույն հարթության վրա են գտնվում ենթադրենք Ջարջուր համայնքը և Գյումրի համայնքը, որտեղ երկուսն էլ համայնքներին, երկուսն էլ նույն իրավունքներից են օգտվում։ Այստեղ լուրջ վերանայման խնդիր կա, հետագայում խոսքս ավելի մեկնաբանեմ, ավելի խոր իմաստով։ Շնորհակալություն, Կարեն։ Ճիշտ ասած, օրենքը հայտնագործություն չէ, օրենքը ընդունված է համայնքների կառավարման միջազգային խարտիայի սկզբունքների հիման վրա և ենթադրում է տեղական ինքնակառավարման, ընդհանրապես գոյություն ունի կառավարման երկու մոդելներ, մեկը ենթադրում է պետական համանկային կառավարում, երկրորդը ենթադրում է նաև միջնորդավորված, այսինքն ռեգիոնալ կառավարում, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգները ինքը օրենքներ ընդունում է երեք մակարդակում, պետական մակարդակում, այսինքն համապետական օրենքներ, ռեգիոնալ մակարդակում, այսինքն սա շտատի կամ նահանգային օրենքներն են, և երրորդը համայնքային օրենքներ։ Հայաստանի Հանրապետությունը երկաշչյան մոդել է, այսինքն մենք օրենքներ ընդունում ենք հանրապետական մակարդակում, որը գիտեք ազգային ժողովն է, և երկրորդը կառավարում է տեղական մակարդակում, որը ավականին է։ Ուրեմն այստեղ երկու կարծիք չկա, որ պետք է երկու ռեալ որոշումներ կայացնող մարմիններ, և տեղական ինքնակառավարումը այս օրենքով ամբողջությամբ հանձնվեց ավականուն, որպես տեղական ինքնակառավարման բարձրագույն մարմին, և նաև սահմանվեց այս օրենքով ընդրովի քաղաքապետ, որի լիազորությունները կյանքի կոչել ավականու կողմից կայացված որոշումները։ Ու մեղմ ասած, եթե մենք ընդունենք, որ գոյություն ունի բաժնետիրական ընկերություն ունեն տնօրենների խորհուրդ, որոնք հիմնական բաժնետերն են կամ բաժնետերի կոմից ընտրված մարդիկ, և նույն բաժնետերի կոմից ընտրված գործադիր տնօրեն, ով կյանքի է կոչում խորհրդի կողմից կայացված որոշումները, և սա այս առումով ինքը բավականին առաջընթաց է, որովհետև ըստ էության ձևավորվեց կառավարման այսպես փող լրացնող համակարգ, որ մի կոմից ծրագիրը ներկայացնում է քաղաքապետը ավականուն, այսինքն երբ որ քաղաքապետը ընդրվում է արդեն իր գործադիր պաշտոնում, նա ավականուն է ներկայացնում համայնքի զարգացման կամ և գյուղապետը համայնքի զարգացման քառամյա ծրագիր։ Եվ երբ որ զուգահեռներ ունի ազգային ժողովի հետ, չէ՞, գործադիրը ներկայացնում է ծրագիրը։ Այդ իմաստով կառավարությունը վարչապետի գլխավորությամբ ևս ներկայացնում է տվյալ 5 տարիների այդ կուրսը, այդ ծրագիրը։ Ես ուղղակի պարլամենտում ավելի ընդգծված է մեգամիա զարգացման ծրագիրը, իսկ ազգային ժողովը մեգամիա, իսկ քաղաքապետը, երբ որ ներկայացնում է ավականու հաստատմանը, սա քառամյա ծրագիր է, և այստեղ արդեն բացահայտվում է տվյալ հաջորդիվ այդ 4 տարիների այն ենթա որոշումների բազան, որը պետք է ապահովի տվյալ քառամյա ծրագիր, այսինքն օպտիմալ կառավարում նշանակում է ինչպես հասնել այդ ծրագրով նախատեսված գերակա զարգացման, այսինքն ցանկացած համայնք պետք է ունենա իր գերակայությունները, օրինակ այդ մասին հուսով եմ պարոն Ալեքսանովը ավելի հստակ կարող ասել, օրինակ Գյումրի համայնքի գերակայությունները որոնք են,
եւ այդ գերակայություններից փոխող պետք է ավականին արդեն ենթաօրենսդրական տարբեր որոշումներով փորձի այս գերակայությունները կյանքի կոչել։ Մինչ այդ ես ուզում եի իմանալ, որոնք էին այն խնդիրները, որոնց համար ասենք բավարար չէ թիմի մասին օրենքը կամ թիմի լիազորությունները բավարար չեն։ Գործընկերս հստակ ասեց, որ իրոք սա մեծ ձեռքբերում է մեր հանրապետության համար, որովհետև տեղական ինքնակառավարումը, որպես այդպիսի, որպես ինստիտուտ, իրոք պետք էր անհրաժեշտ էր մեր հանրապետությունում, և այն կա և գործում է։ Պարզապես կարելի է ներկայացրել մոդուլ ընդհանրապես և գործառույթները։ Այստեղ խոսքը գնում է, թե արդեն 2005 թվականից մինչև այսօր մենք ինչ քննադատական կարող ենք տալ, այս մոդելը իրեն արտարացրեց, թե չարտարացրեց, կամ եթե արտարացրեց, մենք պիտի թոփենք տեղում, թե պիտի նորից էլ առաջընթաց ենթադրենք։ Այս առումով իմ կարծիքով գոնե Հայաստանում սա նորից վերանայելու լուրջ խնդիր ունի։ Այսինքն կա առաջընթաց, բայց օրենքը նորից վերանայելու խնդիր ունի։ Փոխվում են ժամանակները, փոխվում են նաև պահանջները։ Տեսեք, այսօր գոնե հանրապետությունում 3 քաղաքներ Երևան, Գյումրի և Վանաձոր, տեսեք, ես Վանաձորը չեմ Գյումրից առանձնացնում, ինքս որպես քաղաքապետարանի աշխատող Գյումրու, բայց Վանաձոր պետք է հատուկ կարգավիճակ ունենան, հատուկ կարգավիճակ պետք է ունենան։ Հիմա տեսեք ինչ է ստացվում, խորհրդային տարիներին իմ հասակակիցները շատ լավ կհիշեն, քաղաքային կոմիտեի առաջին քարտուղարը պարտադիր Կենտկոմի անդամ էր, երկրորդ քարտուղարը և քաղաքորթի նախագահան կառավարության անդամներ էին, և պարտադիր ինչ հարցեր որ քննարկվում էր թե կառավարության նիստում, թե Կենտկոմի բյուրոյի նիստերում, մեր քաղաքից այս երեքը ներգա էին, և քաղաքի խնդիրները առաջ էին քաշում այդ խորհրդակցությունների ժամանակ, այդ նիստերի ժամանակ։ Այսօր ինչ է ստացվում, կառավարության նիստը գումարվում աղետի ենթադրեն կոդու հարցը որոշում, կամ ընդհանրապես հանրապետության մագարտակով որևէ մի հարց է քննարկվում, այստեղ Գյումրիից ոչ մի ներկայացուցիչ չկա, Շիրակի մարզից ընդհանրապես ոչ մի ներկայացուցիչ չկա, և հարցերը քննարկվում են և մեզ հարցնում են այնպես, ինչպես որ իրենք տեղում որոշում են։ Երևանի քաղաքապետը որպես կառավարության անդամ նստած է, բայց գոնե հանրապետությունում երկու քաղաքի ներկայացուցիչ, գիտեք ես անձի նկատի չունեմ, եսի նկատի ունեմ ընդհանրապես քաղաքապետի պաշտոնը, գոնե քաղաքապետ է, մարզպետ է, նման կառավարության նման նիստերի ներկա պետք չլինեն, պետք չէ իմանան, թե ինչ է քննարկվում, որովհետև եթե որևէ հարց քննարկվում է, մեր մարզը կոնկրետ ունի յուրահատկություններ, և ցավոք սրտի այն յուրահատկությունները ի վնաս մեզ են, մեր ժողովրդի են, մեր մարզի են, վերջապես երկրաշարժ աղետ տեսած քաղաք ենք մենք, և այստեղ իմ կարծիքով լուրջ վերանայելու խնդիր կա։ Ահա իմ միտումը սա է, որ պարտադիր պետք է վերանայվի այս օրենքը, և գոնե Գյումրին և Վանաձորին հատուկ կարգավիճակ պետք է տրվի։ Այլ խնդիրներ կան, Պարիս Ալեքսանը, որի կարիքը կա, որի լուծման համար կարիք ունի թիմի լիազորությունները ընդլայնել։ Իհարկե խնդիրներ կան, տեսեք, մեր քաղաքում մենք բավականին լուրջ միջոցառումներ ենք անցկացնում, և միջոցառումներ անցկացնելու ժամանակ արդեն կարիքն է զգացվում անվտանգություն ապահովելու։ Իմ կարծիքով պարտադիր գոնե այս երկու քաղաքները պետք է ունենան իրենց մունիցիպալ ոստիկանությունը, թե չէ ինչ է ստացվում, մենք միջոցառում ենք հրավիրում, կազմակերպում, և դուում ենք ներքին գործերին, ներքին գործերը կարող է և ընտառաջել մեզ, և կարող է մերժել, քանի որ իրենք միանգամից ենթարկվում են նախարարությանը։ Պարիս Ալեքսանովը ասաց, որ առանձին կարգավիճակ պետք է տալ Գյումրիին, դուք ինչ կարծիք եք, համամիտ եք թե ոչ, դա ինչ-որ թիմի արդյունավետությանը կնպաստի։ Ճիշտ ասած, ցանկալի է, որ համայնքապետները գոնե երկու քաղաքների, այո, կառավարության գործունեությանը ավելի ուղղակի հաղորդ լինեն, և կարծում եմ այստեղ խնդիր չկա, կառավարության ժողովները գոնե իրենց համար բաց են, և իրենք կարող են դիմել, և կառավարության որոշմամբ երկու քաղաքների քաղաքապետները այդ ամենին մասնակցեն։ Չեմ կարծում, թե սա պարտություն է։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որ կուզենամ նշեմ, այստեղ տեղական ինքնակառավարման կարևորագույն խնդիրներից մեկը դա ավականիների չգործելն է։ Այստեղ այնքան շատ համայնքապետի լիազորությունների մասին չէ խոսքը, ինչքան որ ավականին որպես ինստիտուտ, որովհետև երբ որ ավականին որպես ինստիտուտ գործի, ինքը ավելի կլայնացնի լիազորությունների շրջանակը քաղաքապետարանի, ինչի, որովհետև տեսեք, ավականին 3 կարևոր գործառույթ կարողանել, առաջին, ինքը ուղղակի իր որոշումների միջոցով
իրականացնում է քաղաքի կառավարում։ Երկրորդ, իր որոշումների զատ ինքը կարող է այլ կառույցների հետ համագործակցել, որոնք քաղաքապետարանի պատկանությանը չեն, պատկանելության տակ չեն, բայց իրենք կարող են համայնքային խնդիրների համար կարևոր լուծումներ անել։ Եվ երրորդ կարևորագույն գործառույթը, որ կարող այս պարագայում եւ ավականին եւ թե համայնքապետը անել, դա օգտագործելով տեղական պատգամավորների ռեսուրսները, այսինքն համագործակցության պատգամավորների, համագործակցության կառավարության, համագործակցության լոբիստական տարբեր ուժերի, լինի դա հասարակական կազմակերպություններ, հիմնադրամներ, իրենք այլ կազմակերպությունների հետ ակտիվ համագործակցությամբ լոբինգով կարող են այդ հարցերի վերջնական լուծմանը հասնել, չնայած օրինակի համար ենթադրենք, ասենք հանրապետական նշանակության պրոյեկտ ուղագիորեն ասենք ավականին չի ֆինանսանում, օրինակ գոյություն ունի սուբսիդիաներ, հա, pedagogan բյուջեից, կենտրոնական բյուջեից, տեղական բյուջեներին տրվող նպատակային գումար է, որը ցանկած տեղական ինքնակառավարման մասին, օրինակի ցանկացած համայնք կարող է դիմել pedutyan-ը, հիմնավորել, որ այս ծրագիրը գերակա է ընդհանուր տնտեսության մակարդակով եւ նաեւ ռեգիոնալ զարգացման եւ սուբսիդիա ստանալ։ Հիմա սա ավականին չի կարող որոշել, որ այդ գումարը ինքը ստանա, դա պետք է ասենք որոշում կայացնի կառավարությունը, բայց ավականին իր բոլոր ինստիտուտներով եւ նաեւ քաղաքապետի հետ կամ համայնքապետի հետ ակտիվ համագործակցության շրջանակում կարող է հասնել նրան, որ կառավարությունը սա որոշի։ Ուրեմն տեղական ինքնակառավարում նախ եւ առաջ իր որպես արդյունավետություն ենթադրում է հանրային կառավարում, այսինքն մասնակցային գործընթաց։ Հիմա անդրադառնալով սրան, Հայաստանում դժբախտաբար այ ամենաճկայացած ինստիտուտը հենց համայնքային, այսպես կոլեգիալ կառավարումն է։ Ուրեմն մի կողմից կառավարումը կայացած չի։ Այո, տեղական ինքնակառավարումը մեղմ ասած կայացած չէ, որովհետև Հայաստանի գրեթե ոչ մի համայնքում, դժբախտաբար, այդ թվում նաև Երևան համայնքում, որը կան այսպես մեծ աղմուկ անեց ավականու իր ընդրություններով, ավականու ինստիտուտը այդպես կայացած չէ, եւ նա որոշում կայացնող ինստիտուտ է եւ ներգրավվածություն է ապահովում։ Հետեւաբար այն, որ ասենք այսօր քաղաքապետը երբեմն իր լիազորությունները, որևէ մեկ քաղաքապետ, որևէ մեկ համայնքապետ կարող է իր լիազորությունները ընդլայնել, եւ նա այս պարագայում երբեմն ստիպված է լինում, որովհետեւ երբ որ չկա գործող ավական, ինքը ստիպված է այդ որոշումները, որպեսզի կյանքի կոչի, որովհետեւ ինքը պատասխանատու է քառամյա զարգացման պլանի համար, ինքը երբեմն չարաշահում է, երբեմն արդեն տարերայնորեն, քանի որ ինքը արդեն սովոր է այդ միջավայրում աշխատելու, երբեմն այդ միջոցով է չարաշահում, եւ սա գալիս է նրանից, որ այն ինստիտուտը, որը պետք է դա ամբողջ որոշումները ենթա օրենսդրական այդ ակտերը ապահովեր թիմ կառավարման համար, այսօր դժբախտաբար բացակայում է, եւ այս նախաձեռնությունը, որ մենք ձևավորում ենք հիմա, քաղաքը մերն է նախաձեռնության ամբողջ ուշադրությունը կենտրոնացված է ավականու օպտիմալ գործնեության, որ ինքը կարողանա տեղական կառավարման մարմինների, այն է քաղաքապետարանի համար ապահովել այն ամբողջ օրենսդրական բազան, որ համայնքը կարողանա այդ որոշումների հիման վրա օպտիմալ ամեն կարիք կարողանա բավարարել։ Մեր խնդիրը ունենալ երկաշտյան, այնինչ որ օրենքը սահմանում է, ունենալ գործող քաղաքապետ անկախ անձից եւ գործող ավականի փոխհարաբերություն։ Շնորհակալություն։ Քարամյա ծրագիրը կազմվում եւ հաստատվում։ Այդ ծրագրի առաջնահերթությունը, հա, ընդգրկված առաջնահերթությունները ինչպես է որոշվում, որոնք որ ասենք համայնքի համար շատ կարեւոր են։ Դեք այսօր համայնքի համար շատ հարցեր են կարեւոր։ Եվ ես կարող եի ասել, որ չկա առաջնային եւ չկա երկրորդական հարցեր։ Պարզապես հնարավորության սահմաններով ըստ մեր ունեցած բյուջեի մենք Քարամյա ծրագիրը այդպես ծրագրում ենք այդ բյուջեին համապատասխան։ Այսօր բոլորիս էլ շատ լավ հայտնի է, թե ինչ վիճակի մեջ են մեր քաղաքի փողոցները, հատկապես երկրորդական փողոցները։ Չնայած այն անկամանքին, որ Փարգոպատը Հանրապետության նախագահին, որ արդեն որ երրորդ տարին է առանձին գումարները հատկացնում փողոցների բարենորոգման համար, բայց բոլոր դեպքում այսօր շատ վատթար վիճակի մեջ է գտնում մեր փողոցների վիճակը։ Եվ այսօր մեկը ենթադրենք դժգոհում է փողոցներից, մեկը դժգոհում է փողոցային լուսավորությունից, մեկը դժգոհում է սան մաքրումներից։ Եվ այսպես որ նայում ես, բոլորի պահանջներն էլ օրինական են եւ խիստ կարեւոր։
Եվ մենք մեր քարամյացրագիրը կազում ենք ինդիգատիվներով դուրս գալով մեր այս սուղ հնարավորություններից, որը որ ունի քաղաքապետարանը։ Աղետ տեսած, երկրած շարժ տեսած մեր քաղաքի համար, ես կասեի առաջնային և երկրորդական խնդիրներ գոյություն չունեն։ Բոլոր խնդիրներն էլ խիստ կարևոր են մեր քաղաքի համար։ Պարզապես մենք աշխատում ենք հնարավորինս մեր հնարավորության սահմաններում տեղավորվել մեր ունեցած գումարների մեջ։ Շնորհակալություն։ Օրինակ, ինչպես պետք է առաջնահերթությունը որոշվի, որպեսզի մասնակցային գործընթացը լինի համայնքի բնակչության յուրաքանչյուր անդամի համար կարևոր լինի կամ իր կարծիքը ներգրաված լինի։ Ճիշտ ասած, ես Սեծանիվ չեմ հորինում, ամբողջ աշխարհում գոյություն ունի օպտիմալ կառավարման մոդելներ, եւ այս մոդելներում հիմնական ցուցանիշը սա արդյունքն է։ Այսինքն, ինչ արդյունք ունեցանք միավոր ռեսուրսը օգտագործելուց։ Եվ գիտեք, ռեսուրս քաղաքում պետք է միայն չպետք է ընդունել բյուջեով սահմանված ռեսուրսները, որովհետև սրան զուգահեռ կարելի է ներգրավել այլ աղբյուրներից, որ օրենքը չի արգելում, եւ նաեւ կարող ենք օգտագործել քաղաքում, ասենք, հեղինակություն ունեցող մարդկանց կարողությունները քաղաքային խնդիրներ, թեկուզ կամավորության զարգացում։ Այսինքն, շատ լայն հնարավորություններ կա, որովհետև մենք գտնենք օպտիմալ կառավարման խնդիր։ Բայց այստեղ ես ուզում եմ մի քանի կարևորագույն հարցերի վրա ուշադրություն դարձնել։ Նախ եւ առաջ, կառավարում ենթադրում է մոդելավորում, այսինքն ծրագրավորում, իսկ մոդելները իրենք բազմակորձուն համակարգեր են։ Օրինակ, պետք է, ասենք, օրինակ, համայնքում, նամանավանդ այնպիսի համայնքներում, ինչպեսին է Գյումրին կամ Վանաձորը, ունենալ մոդելավորված խնդիր։ Օրինակ, մենք առաջիկա 4 տարիներին ունենք 5 կարևորագույն նպատակ, որին պետք է հասնենք, և ունենք այսքան ռեսուրս։ Հիմա, օրինակ, մատ մոդելավորման մեջ հայտնի է, ասենք, դիետի խնդիրը, հայտնի է տրանսպորտի խնդիրը, որ այնպես անել, որպեսզի 5 ծրագրերին հասնի իր ծրագրին համար նախատեսված առավելագույն միջոցներ և ունենանք առավելագույն արդյունք։ Սա մատ մոդելավորման, ավելի ճիշտ մատ մոդելավորման, այսինքն տնտեսագիտական, մաթեմատիկական մոդելավորման խնդիր է։ Դժբախտաբար այսօր այս ամենը արվում է ոչ այնքան բարձր պրոֆեսիոնալ մագաշտակի վրա։ Օրինակ, ես աշխատում եմ Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսարանի Գյումրու մասնաճյուղում, և որևէ մեկ պատվեր կամ որևէ մեկ առաջարկ, այնտեղ բավականին լուրջ գիտնականներ կան, գիտության տեխնազուներ, դոկտոր կա, գիտության դոկտորներ, և ասենք պետք է գոնե մեկ անգամ ավականին, երբ որ ինքը հաստատում էր այս պլանը, պետք է հրավիրեր մարդկանց, և պետք է ասել, որ գիտեք ինչ կա, այ քառամյա զարգացման պլան է ներկայացված։ Այդ դուք ինչ կարծիք ունեք, ենթադրենք, սա օպտիմալ է, սա իրատեսական է, սա մեր ռեսուրսների պարագայում հնարավոր է, ինչքան հավելյալ ռեսուրս է պետք յուրաքանչյուր խնդրի համար, ինչքան հավելյալ, ասենք, կարողություններ կամ աշխատանք է պետք որևէ մեկ խնդրի։ Ուրեմն, այս խնդիրը պետք է պրոֆեսիոնալ լուծում ունենա։ Ուրեմն, երբ որ պլանավորվում է բյուջեն սա ինքը փաստաթուղթ է, որտեղ ըստ գործող օրենսդրության 3 հիմնական սկզբունք է մատնանշվում։ Սկզբունք համար 1 ծախսային բյուջե, բյուջեի կազմման ժամանակ։ Սկզբունք համար 2 դա ծրագրային բյուջեն է, և 3-րդ դա կադրված աշխատանքների արդյունքի բյուջեն է։ Ուրեմն, ցանկացած համայնք իրավունք ունի այս 3-ից 1 ճանապարհով։ Ամենապարզ պրիմիտիվը դա ծախսային բյուջեն է։ Երբ որ գոյություն ունի ծախսեր, ասենք, համայնքի աշխատողների աշխատավարձ, հաստիկային, ասենք, լուսավորություն, այս այն եւ այլն, այսինքն այս ծախսերի է։ Երկրորդ կարևորը, որ ավելի կարևոր է, սա ծրագրային բյուջեն է, այսինքն ծրագրից ակնկալվող արդյունք, այս ծրագրային բյուջեն ավելի բարդ է, եւ դժբախտաբար մեր մոտ ծրագրային բյուջե չի կազմվում, այսինքն շատ քիչ տոկոս է կազմում ընդհանուր բյուջեի մեջ ծրագրային հատվածը։ Եվ երրորդ կարևոր սկզբունքը արդյունքների։ Օրինակ, ես չեմ լսել, որ ավականին մինչև օրս մի որոշում կայացնի, որ մենք 1 տարում ապահովելու ենք այս արդյունքը քաղաքում։ Օրինակի համար, 1 տարում ունենալու ենք 1000 քառակուսի մետր, չգիտեմ թվերը ինչ կան իրատեսական այս իմաստով, ապահովելու ենք 1000 քառակուսի մետր մաքուր նոր ասֆալտապատված տարածք։ Այս արդյունքներ այսօր դժբախտաբար ավականին իր արջև չի տնում, իսկ երբ որ ավականու կողմից քաղաքային իշխանություններին պահանջ չկա, քաղաքային իշխանությունները արդեն առաջնորդում են ըստ իրենց կարողության կամ ըստ իրենց հնարավորության կամ չգիտեմ ինչ սկզբունքով, որովհետև գլխավոր սկզբունքը պետք է լինի ավականու կողմից կոնկրետ խնդիրների եւ արդյունքների առաջադրում։ Եվ նաեւ, երբ որ ունենանք ծրագրային բյուջե, այ արդեն շատ շահագրգիռ կազմակերպությունների, նույնիսկ Սփյուռքի, մենք կարող ենք այդ ծրագիրը ուղարկել որևէ մեկ գյումրեցու, խնդրել, որ այ գիտեք ինչ կա, ունենք, ենթադրենք, պոլիգոն թաղամասում ունենք, ասենք, մշակութային տան կարիք, կամ ասենք, ենթադրենք, անդառավանում ունենք երկարիք,
Ende hasta gelirim mi mer? Yegâm da in masa, yevende hasta gelirim mi mer? Saksa in masa. Yerek milyar, yergu har milyonu para gayum. Zelasaz nere? Tamene tırak patkiratsum neren? Yed petke konkret pratik aşkadan ki meşli nes? Porbesi zgaste. Menk in çeneravorutsun nerenek? Poxt sakselu. İşkane mer çeneravorutsun nere? Yev işkane karik nere? Ենպես որ քաղաքապետը շատ տեղին միշտ ասում է, որ եթե ես կարողանամ նախորդ տարվա ասֆալտապատման աշխատանքների պարտքերը տամ, այս տարի ոչ մի քառակուսի մետր բարեկարգման աշխատանք չեմ կարող կատարել։ Այ այստեղ արդեն ավականու ակտիվությունը գիտեք ինչպես պետք է երևար, եւ ավականու ակտիվությունը, եւ մեր պատգամավորների ակտիվությունը, որ կարողանային հնարավորինս հանրապետական բյուջեից մեր քաղաքի վերակազմման համար գումարներ շատ հայթայթային։ Այս արդեն պրակտիկ առաջարկ է եւ պրակտիկ գործ է։ Տեսեք, այսօր Երևանում այն օրը տեսել եմ հերթատեսությամբ բազալտից եզրակարեր հանում են, բետոնա պատում են։ Տեսեք, արդեն շքեղությունը արդեն ուր է հասել։ Իսկ մենք կխնդրենք, որ կոնե թանազները մեզ տային։ Այսինքն, այն վերաբերմունքը, որ այսօր պետք է, եկեք մենք գյումրեցիներ ենք, բոլոր հայնասեր ենք, բայց ես իմ Գյումրին բոլորի չադ եմ սիրում։ Այսօր եկեք պրակտիկ խոսենք մեր Գյումրիի մասին։ Թե ինչի արվում, ինչի կարիք ունի Գյումրին եւ ինչի արվում Գյումրիի համար։ Դուք անընդհատ ես փողոցով գնում կարես եք, սա երևի աֆրիկական որևէ մի երկրում նման փողոցներ չկան։ Ոնց որ ես Պուշկինի անվան փողոցն է, բայց հավատացեք, ձեր ասած տեսեք, դուք կարդեն խոսում եք մշակույթի տուն, ընդհանրենք Շիրակացի փողոցի վրա մշակույթ, հա, օրինակ է, եւ իրոք այսօր ես սա շքեղություն չէի համարի, անհրաժեշտ է, եւ օրինակը տեղին է, բայց Գյումրեցին լավ խոսք ունի, չէ՞, մեր ոտքերը մեր յորղանի կյոլա պետք է երկարացնի։ Ես մեր յորղանը շատ կարճ է, հավատացեք։ Բորիս Ալեքսանդր, 2005-ից 11 թվականների, հա, այդ ծրագրով աչք գրանցվել է թե չէ։ Ինչի նկատի ունի, ինչ աչք։ Եկամուտների։ Իհարկե աշնանաբար աճը զգացվում է մեր մոտ։ Եթե դուք հիշում եք, կարծեմ մի 15 տարի առաջ 350 միլիոն էր մեր բյուջեն, բայց այսօր մենք դարձել ենք արդեն 3 միլիարդ 200 միլիոն։ Իսկ երբ որ աճում է բյուջեն, հա, այդ ընթացքում ծառայությունները էլ ավելի չպետք է որակով լինեն կամ տարածքները ենթադրենք ասֆալտապատման ավելանան։ Ես ես ասեմ, իհարկե ավելանում են, իհարկե ավելանում են, բայց իշքան էլ աշխատասեր լինես, դու այս բաժակով դադարք ենթադրենք տագարը չես կարող լցնել այս էսպիսի բաժակով, դրա համար տեսեք ինչ է ստացվում, պատկերացրեք ունեք մաքուր շոր, բայց բավականին հին շոր է եւ անընդհատ այդ շորը քայքայվում է, դու կարգադում ես, մի հաջորդ անգամ այդ կարգադանիդ կողքը նորից քանդվում, այսօր մեզ պետք է հիմնովին, դուք գիտեք աշխարհի ամենահարուստ երկրները իրենց նման շրայլություն չեն թույլ տալիս նման աշխատանքներ կատարելու փոսալցման, բայց մենք ուրիշ հնարավորություն չունենք։ Մենք այդ գումարները չունենք, որ գոնե ամեն տարի քաղաքում մի 15-20 փողոց հիմնովին վերանորոգենք։ Այդ հնարավորությունները չունենք։ Դուք որ ասում եք ավելանում են, իհարկե ավելանում են, բայց ավելանում են նաև հոգսերը, ավելանում են նաև պահանջները։ Հենց սա է պատճառը, որ ծայրը ծայրին չի հասնում։ Ես ճիշտ ասած, պարոն Ալեքսանովի հետ համաձայն չեմ ինչ առումով, երբ որ ասում է, թե ոտքերը պետք է յորղանի կյորա մեկնվի, սա այո ընդունված խոսք է, որ բոլորից համար ճիշտ է, բայց ես այստեղ սուտ պրակտիկ միատ օրինակ ասեմ, եթե ասենք խոսքը պրակտիկ օրինակի համար է։ Հիմա ես մի քանի օր առաջ Ախլցխա քաղաքում էի, սա Վրաստանում մոտավորապես 50,000 բնակչություն ունեցող քաղաք է և պլանավորվում է պետության կողմից 4 տարում այնտեղ ունենալ գերզարկածած խաղային կենտրոն։ Եվ մոտ 2 տարվա ընթացքում արդեն ներդրվել է այնտեղ մոտավորապես 3 միլիարդ դոլար։ Դուք խոսում եք քաղաքի բյուջեի 3 միլիարդ դրամի մասին, ես խոսում եմ 50,000, այսինքն Գյումրից 3 անգամ փոքր քաղաքում 3 միլիարդ
դոլարի մասին։ Ուրեմն ցանկացած քաղաք կարող է ունենալ իր ստրատեգիական զարգացման կամ ռազմավարական պլանը։ Երկրորդ, որ ինձ համար մի քիչ անհասկանալի է, երբ որ ընդրություններ են լինում տեղական ինքնակառավարման ամբողջ Հայաստանում, լինի pedagan թե տեղական նշանակության խոստումները միշտ տրվում է ըստ յորղանի ծերևի մի քանի անգամ ավել։ Աբա եթե ոչ, ես առաջնորդում եմ այդ խոստումներով, որ կունենանք փողոցներ, կունենանք այն, կունենանք այն, եթե չի լինում, դա կարելի է ընդրությունների ժամանակ ասել, որ առավելագույն չափը ենթադրենք հարգելի քաղաքացիներ։ Էս կան է։ Մեկ ուրիշն էլ, եթե ավելի ռեալ, ավելի գործնական ծրագրեր կունենա, ինքն էլ այլ չափ կմատնանշի, բայց սա էլ այդքան կարևոր չէ, բայց այստեղ ամենակարևորը, որ մենք կարողանանք հասկանալ արդյունավետությունը, օպտիմալությունը։ Սա ես չեմ ասում դասախոսի որպես կամ լեկցիոն տեսքով, սա ասում եմ զուտ գիտական մոտեցում, ամբողջ աշխարհը, բոլոր զարգացած քաղաքները, իրենց ավականիները հրավիրում են մասնագետներ բյուջեի ոլորտում, հրավիրում են մասնագետներ սոցիալական ոլորտում։ Հիմա դու կարող ես ասել, քանի մասնագետի ավականին հրավիրել լուրջ, ասենք, տվյալ ոլորտի գիտնականներ Հայաստանի մասշտաբում եւ կամ տեղական մակարդակում, որ ասենք այդ ծրագրում էական փոփոխություններ է արվել։ Կարեն ջան, դիտես, քո ասածը, քանի փոփոխությունը շատ լավ մոդել է, ես ասեմ, քո ասածը շատ լավ մոդել է եւ ցանկալի է, որ նման մոդելը իրագործենք մեկ մեր քաղաքում, բայց նորից եմ կրկնում, այդ ի՞նչ պրոֆեսոր կամ ակադեմիկ պիտի լինի, որ ինդիկատիվ ունենալով մեր ծախսային մասը, ինդիկատիվ ունենալով մեր եգամտային մասը եւ շատ լավ պատկերացնելով ամբողջ քաղաքի կարիքները, ինչ որ հրաշք գործի, այնպեսի մի մոդել ստեղծի, այնպեսի մի բան առաջարկի, որ այդ քո ասած ծրագրերը կարողանա։ Ես ասեցի, դուք մենք մեր համայնքը, պարոն Ալեքսանդրով, պարզ ասում եմ, մեր համայնքը ունի 3 միլիոն, դուք ասում եք 3 միլիարդ մոտավորապես, չէ՞։ Ես էլ ասում եմ, միայն ախլցխան, որը մեր հանկարծ մեր քաղաքից 3 անգամ փոքր է, կարողացել է զարգացման իր ստրատեգիայով 2 տարում մոտ 3 միլիարդ դոլար, այսինքն 400 անգամ, չէ՞, ներողություն, 400 անգամ գումարն է։ Քո ասած ախլցխան ընդհանրապես երկրաշարժ չի տեսել, տուրիզմը այնտեղ բավականին զարգացած է, այնտեղ եղածի վրա ավելացնում են, մենք համարյա դե զրո։ Գիտեք, երբեմն երբ որ մեր մեզային հարցնում ես, ասում են նոր տուն կառուցել ավելի էժան կնստի վրա մեր համար, քան թե հին տունը վերանորոգել։ Այսօր մենք վերանորոգման փուլում ենք, այդ քո ասած ծրագրերը ես չեմ պատկերացնում, այդ ի՞նչ ակադեմիկոսներ պիտի դնեն, որ գան մեր ունեցածը տեսնելով ասեմ, որ կարելի է այս մոդելն օգտագործել եւ այսպեսի արդյունք։ Շատ շատ ներողություն, շատ ակադեմիկոս պետք չի լինել, պարոն Ալեքսանդրով։ Ես ասում եմ, օրինակ, զուտ պրակտիկ իմաստով։ Օրինակ, քաղաքապետը ներկայացրել է քաղաքի զարգացման 40-ամյա պլան, չէ՞։ Հիմա ես մի հատ հարց տամ, ավականին քանի էական փոփոխություն է արել այդ ծրագրում։ Պրակտիկ հարց եմ տալիս։ Դե ես այդ ձեր հարցին չեմ կարող պատասխանել, որ ես ընդամենը մի քանի ավական ներկայացություն, ես մի քանի ավական ունիստերի եմ ներկա եղել եւ բավականին լուրջ քննարկումներ են եղել։ Ճաշված են հանգամանքը, որ ավականին ոչ մի անգամ դեռ չի ավակվել, բայց ավական այն անդամները, որոնք որ մասնակցել են, բավականին լուրջ քննարկումներ են եղել եւ լուրջ որոշումներ են կայացրել։ Ես չեմ անդամ։ Պարզապես, եթե ընդունված որոշումները այսօր չեն համապատասխանում մեր պահանջներին կամ ինչի կարևորը մենք ունենք, այդ որոշումները լիարժեք չեն բավարարում, սա հարցի մեկ այլ կողմն է, բայց սպեսի դպավորություն ստեղծվի, որ ԵԳԱՆ-ը ձեռք բարձրացրեցին, թողած քննարկումներ միշտ էլ եղել են եւ կլինեն։ Ես դա չեմ ասում, ես ասում եմ, Ալեքսանդրովիս քննարկումներին կարիք չի եղել տնտեսագետներից կազմված ինչ-որ հանձնաժողով կազմել կամ հանձնաժողով ստեղծել։ Գիտեք, նայես թե ինչ հարց է քննարկում, նայես թե ինչ հարց է քննարկում, միջև այսօր չի եղել նման կարիք, չի եղել, որովհետև հստակ մենք պատկերացում ունեցել ենք ինչ է մեր հնարավորությունները, ինչ է մեր ուզածը։ Ես նորից եմ կրկնում, այստեղ կարան է լավասես նոր հեծանիվ պետք չէ ստեղծել, այս է մեր հնարավորությունները։ Այ ուրիշ բան, երբ որ մենք, գիտեք, երբ որ տուն ես կառուցում, տունը կառուցելու համար ընդամենը նպատակը մեկն է, քարը քարին տնել, այստեղ տարբեր կարծիքներ դնել չեն կարող։ Երբ որ տունը կառուցեցիր, վերջացրեցիր արդեն անսար հարդարման աշխատանքներին, այստեղ արդեն բազմակարծությունը եւ ձեր ասած տնտեսագետների կամ դիզայներների խորհուրդները մեզ շատ անհրաժեշտ են, բայց մենք հենց կառուցում ենք, մենք հենց կառուցում ենք։ Ճիշտ ասած, իմ համար մի քիչ բան, ասենք, իմ համար մի քիչ անհասկանալի այն, որ պարոն Ալեքսանդրով ավականու գործառույթներն ասում են մենք։ Սա ավականին պիտի որոշի ինչ կամ բյուջե։ Չէ, կներես, կարող ես ավականու համար չեմ ասում։ Ես ընդհանրապես ավականին պիտի որոշի կարողությունները եւ ավականին պետք է որոշի բաշխման ուղիները։ Այսինքն քաղաքապետարանը ընդամենը պետք է սա իրագործի, ավելին ասեմ։ Քաղաքապետարանի հաստիկները
հաստատվում է ավականու կողմից ըստ տիպ մասին օրենքի։ Ուրեմն նույնիսկ ավականին կարող է որոշել, որ գիտեք ինչ կա, այնտեղ են քաղաքապետարանում կա ֆինանսների այս հայտայտման բաժին եւ ասենք նպատակը հարմար չէ, որ այնտեղ 4 աշխատող աշխատի։ Մի գուցե պետք է 8 աշխատող, որբիսի կարողանան այդ եգամուտների հավաքագրում անեն, ասենք 4-ը, 4-ն էլ զբաղվեն այլ ընտրանկային միջոցների ներգրավմամբ։ Ի մասնավորի ծրագրային ֆինանսավորում, ի մասնավորի դոնորներից միջոցներ, տարբեր համակարգակցիներից միջոցներ, սպյուրքից միջոցներ, միջազգային կազմակերպություններից միջոցներ։ Ուրեմն այս խնդիրները ամբողջությամբ պետք է անի ավականին եւ ոչ թե քաղաքապետարանը։ Քաղաքապետարանը ընդամենը այս որոշումները պետք է կյանքի կոչի։ Երբևից է խորացել ես մեր ավականի որոշումների մեջ։ Քաղաքապետարանում մի հաստիկ ավելանալու պարագայում պարտադիր ավականի քննարկում է։ Էդ եմ ասում։ Չէ, այսինքն ես ամեն ինչ ավականին պետք է անի պրոֆեսիոնալ մագարտակ, այսինքն միավոր հավելյալ ծախսը ինքը պետք է այդ մեր ասած նեղ յորղանի քյորա, պետք է մենք կարողանանք միավոր ռեսուրսը շատ ավելի արդյունավետ օգտագործենք։ Ես չեմ քննադատում, ես ասում եմ մեխանիզմներ ամբողջ աշխարհում ընդունված, որի միջոցով կարելի առավելագույնս արդյունավետ դարձնել այս գործընթացը։ Անգեծ ասած դուրս գալով այսօր մեր հարցազրույցի թեմայից, ես ավելի շատ ակնկալում էի, որ կքննարկվի այնպիսի մի համակարգ, այնպիսի մի մոդել, որ օգուտ կբերի մեր քաղաքին, Գյումրին։ Մենք ընդամենը խոսեցինք ինչ է տեղական ինքնակառավարումը, ինչպես պիտի աշխատենք, որ լավ լինի, իդեալական տարբերակներն ասեցինք։ Եվ ինչպես են աշխատում առհասարակ։ Լավ, այսպիսի մի հարց, ավականու կողմից ինչ սկզբունքով են որոշումներ ընդունում, խոսքը եւ բարեկարգմանը եւ հողհատկացումներին, բնակելիների շինությունների սեպականաշնորման, հարկերի տուրքերի վճարներին։ Նախ ցանկալի կներ, որ այդ հարցը դուք տայեք ավականու անդամներին, բայց քանի որ ես ինքս ավականու իստերը կազմակերպումներից մեկն եմ եղել եւ պարտադիր մասնակցել եմ, միայն եւ միայն քննարկման արդյունքում։ Որոշումներն ընդունվում են միայն եւ միայն քննարկման արդյունքում։ Իսկ էկոլոգիական հիմնախնդիրների լուծման գործում ինչ դեր ունեն տեղական ինքնակառավարման մարմինները։ Շատ մեծ դեր։ Արդյոք մշակված քաղաքական։ Թիվ 1 պատասխանատուն են։ Այսօր քաղաքապետարանը թիվ 1 պատասխանատուն է էկոլոգիական խնդիրները ավելի պատշաճ վիճակի հասնելու համար։ Բայց եթե այսօր մենք ունենք այսպիսի փողոցներ, մենք քանի դեռ այսօր ունենք կիսականդ շենքեր, ինչ էկոլոգիական հարցերի մասն է։ Կանաչապատման աշխատանքները քաղաքապետարանը շատ պարտադրաճանաչ եւ միշտ կատարում է։ Քաղաքական փողոցներն էլ են բնապահպանական խնդիրների շարքում մտնում, Բորիս Ալեքսանդր, համեցիք։ Այո, մանավանդ թոզը դժբախտաբար ինքը բավականին վտանգավոր է ցանկացած համար, բայց այստեղ ճիշտ ասած մենք այնքան էլ չենք շեղվում թեմայից, որովհետև երբ որ խոսում է տեղական ինքնակառավարման մասին, տեղական ինքնակառավարումը երկու հիմնական հարթություն ունի. մեկ ռեսուրսների օպտիմալ ծախս եւ երկրորդ մարդկային ռեսուրսների կառավարում։ Հիմա մարդկային ռեսուրսների կառավարումը ասեցինք, որ դա ավականու գործառույթն է, այսինքն ինքն է որոշում, թե քաղաքապետանում ինչ հաստիկացուցակներ է պետք եւ ինչ որակի եւ ինչ պրոֆեսիոնալիզմով մասնագետներ պետք է աշխատեն։ Եվ երկրորդը ռեսուրսների կառավարման տեսանկյունից նորից որոշում է ավականին։ Ուրեմն շատ վատ է, որ մեր հասարակությունում եւ ոչ միայն սա Գյումրի քաղաքի, Գյումրի համայնքի խնդիրն է, այլ ամբողջ Հայաստանում մարդկանց մոտ տպավորությունը, թե ավականի ինստիտուտը սա պարապ մարդկանց կառույց է, որտեղ ասենք իրենք ուղղակի պետք է ներգայանա եւ ասենք քաղաքապետն է ամբողջի պատասխանատուն եւ որոշող։ Այս առումով քաղաքապետի վրա հավելյալ հոգս է, որտեղ երբ որ ավականու անդամները իրենք այս ամենում ներգրաված դինեն, հավելյալ միջոցներ ներգրավեն, քաղաքապետի համար շատ ավելի հեշտ է։ Ես կարծում եմ, որ պարոն Ալեքսանդրովն էլ է այս կարծիքը, որ եթե մենք ունենանք շատ ավելի գործող ավականի, ով տարբեր աղբյուրներից կարողանա միջոցներ ներգրավել, սկզբունքային ավականի, քաղաքապետի համար կամ համայնքապետի համար շատ ավելի հեշտ կլինի գործնեությունը։ Ուրեմն այս պրոցեսը ես պատկերացնում եմ երկու կողմերի միասնական, ճանասիրական, այսպես մնայուն աշխատանքի արդյունք։ Եվ չի կարող լինել, երբ որ հագասություն է լինում որևէ տեղ, նույնիսկ ավետարանը ասում է, թե իր մեջ բաժանված ցանկացածն ու պիտի կործանվի։ Եվ ես պատկերացնում եմ գործող
քաղաքապետ անկախ նորից ասում եմ անձից գործող ավականի նորից անկախ մարդկանց անձ լինելուց ովքեր այսպես միասնական նա որոշում կայացնելու եւ նա որոշումները կյանքի կոչելու վճռականություն եւ կամ կունենա եւ կփորձեն քաղաքում լուրջ փոխումներ անել եւ այն ամենը ինչ ես ասում եմ սա տեսական բաներ չէ մենք սա ընդրել ենք տարբեր այսպես պրակտիկ տարբեր քաղաքների օրինակներից եւ սա մենք հիմա այս պահին արդեն քաղաքամերն նախաձեռնությունը ամեն իմ վերանշած խնդրի վրա ինքը կոնկրետ հաշվարկներ է անում եւ մենք մոտ ապագայում երբ որ քաղաքամերն նախաձեռնությունը կներկայացնի իր ծրագիրը նաեւ մենք կներկայացնենք հաշվարկներ որով ամբողջությամբ բոլորին կհիմնավորենք այս ամենը եւ շատ լավ խոսք կա ֆրանսիացի լրագրողներից մեկն է ասել ասում է որքան շատ գործեր էին տվում անկարելի մինչեւ որ դրանք չիրականացան Այսինքն, երբ որ գործ արվում, վերջացում են, նոր ասում ենք, որ հնարավոր է, բայց շատ դեպքում ոչ մեկը դրան չի հավատում։ Հիմա, եթե մենք կարողանանք աշխատանքի արդյունքում մեկ հավելյալ դրամ էլ ներմուծենք, կարծում եմ մեր քաղաքի համար սա օգուտ կլինի։ Մենք ուրախ կլինենք, եթե դուք նման ծրագրեր ներկայացնեք, մենք ուրախ կլինենք, եթե դուք այդ ճանապարհները ցույց տաք, բազմապես ես չեմ ուզում ես հիասթափես դեր, երբ անձամբ կմտնեք պրակտիկ աշխատանքի մեջ դուք կտեսնեք որ սրանք ընդամենը գեղեցիկ խոսքեր են հավատացեք։ Լավ, ասացինք որ ամեն դեպքում կայացած չէ տեղական ինքնակառավարման մարմինները, կայացած չէ ավագանույն ինստիտուտը, այ կայացման մեխանիզմները որոնք են։ Չէ, ես գիտեմ, ոչ թե կայացած չէ, վերանայման եւ ավելի լուրջ կայացման խնդիր ունի։ Ավագանին որպես ինստիտուտ, որպես այդպիսին նորամուծություն է մեր հասարակական կյանքում։ Եվ իրոք սա դերևս շատ զարգացման խնդիր ունի եւ կարիք ունի։ Եվ ամենակարևորը ի՞նչն է, ես ի՞նչ էի ցանկանում մեր ընդրողներին հորդորել, որ պետք չէ ընդրել ենթադրենք բաժանալից տղային, պետք չէ հարևանից տղային ընդրել։ Երբ որ ունեք քեֆուրախություն կունենաք, դրանց ընդրեք ձեր սեղանի թամադաներ, սեղանապետեր, բայց ընդրեք ավական ու անդամներ, այնպիսի մարդկանց, որոնք իրոք կոմպետ, ես անգից ասած, երբ որ ես ինստիտուտ նոր մտավ, ես պատկերացնում էի ինձ ավագանի բառը նկատնելով, ես պատկերացնում էի ավագանին լուրջ հեղինակություն վայելող, լուրջ, այսպես կյանքի փորձ ունեցող մարդիկ։ Բայց բանից պարզվա, որ կարող է իմ տղային, ես ասեմ, որ քանի որ ես Ալեքսանդրովն եմ, տղեսը դեպարտատի ավական ու անտամեղնի։ Մեր տունը մենակ այդ մի բանը չկա։ Այս սկզբունքով մենք եթե չենք կայացնի։ Այսինքն ընտրելու մեխանիզմից կամ ընտրելու մշակույթը։ Այո, հենց առաջի հերթին տեխնազուներ առաջադրելիս մենք պետք է շատ լավ դիտանք, թե ովքեր են այդ տեխնազուները։ Եվ ամենա ծիծաղնին որն է, երբ իրենց արդեն գովազդային ռոլիկներն են ցույց տալիս, այսինքն բոլորը մենակ թևերն է պակաս հրեշտակների, բոլորը հրեշտակ են, բայց ճանաչում ենք, չէ՞, ով է, ով ում տղեն է, ով ինչ դասերագություն ունի։ Չեղավ, այսպես չեղավ էլի, հարևանի տղեն է, ամոթ չէ՞, չընտրեմ, հա հարևանի տղուն տասեր տունը սեղանի թամադա ընտրե, բայց հարևանի տղուն քաղաքին պատու հասմի ընտրե։ Այ երբ որ մենք ես գիտակցության նեգանք, երբ որ մենք ունեցանք այդ ինստիտուտը ավականու, դու գիտեք որ ավականու ինստիտուտը դա քաղաքապետի ալտերնատիվ ինստիտուտն է։ Հակակշիռն է։ Հակակշիռն է։ Կարեն։ Ճիշտ ասած, բան Ալեքսանդր, բան Ալեքսանդրը այնպեսի բան ասես, որ բացարձակ չեմ կարող չհամաձայնվել, որովհետև ամբողջությամբ ճշմարտություն է, ուղղակի կայացման մի քանի հնարավորություն կա։ Օրինակ նույն խնդիրը մենք տնտեսագետներս հանդիպում ենք կորպորատիվ կառավարման մեջ, բաժնետիրական ընկերություններում այսօր մի քանի հոգով կառավարելու ինստիտուտը, այդ հոգեբանությունը հայ ազգի մեջ մի քիչ այսպես միշտ հագադրություն է առաջացնում։ Մեր մոտ մենք սովոր ենք միանձնյա ղեկավար, նույնիսկ մեր բիզնեսները հիմնականում ուզում ենք միայնակ անել։ Այսինքն մենք կոլեգիալ կառավարում, որպես ազգային մտածողություն մի քիչ բացակայում է։ Եվ ես ինքս, երբ որ մեր կազմակերպությունում փորձում եմ այդ մոդելը ներդնել կոլեգիալ կառավարման, շատ դժվարություններ մենք ունեցանք։ Եվ ես անձնապես այդ դժվարություն ունեցա եւ նաեւ եւ քիչ-քիչ մենք նոր սովորեցինք, որ լավագույն կառավարումը սա կոլեգիալ կառավարումն է, մանավանդ երբ որ կա ուղղահայաց եւ հորիզոնական։ Սովետական միությունը դա դեմոկրատական ցենտրալիզմի սկզբունքն էր, այսինքն միայն ուղղահայաց կառավարում էր։ Բայց արդի աշխարհը ընդրում է հորիզոնական եւ ուղղահայաց կառավարման կոմբինացիաներ։ Եվ այս իմաստով մենք լուրջ խնդիր ունենք մարդկանց իրազեկելու կոլեգիալ կառավարման արդյունավետության մասին, առավելությունների մասին։ Հիմա այսօր եւ դժբախտություն է, գիտեք, որ նաեւ ավելացնեմ պարոն Ալեքսանդրը ասացին, որ երբ որ մի քանի այսպես սազի, մի քանի շրջան նույն մարտիկ գնում են այնտեղ, եւ այդ ինստիտուտը արդեն իրենք ընդհանրապես զրոյացնում են։
Այսինքն մարդու ընկա, եթե ասում է Սավականը, ինքը չի պատկերացնում սա, որպես քաղաքապետին հագակշիռ, ինչպես ասված, կամ քաղաքի հոգսով, այսպես ապրող մարդկանց խումբ, կամ քաղաքի համար վերջնական որոշումներ կայացնող մարդկանց խումբ։ Ինքը ընդամենը ասում է, հա դե մարդիկ են, որոնք գնացել են, ես չեմ ուզում որևէ մեկ անձի վիրավորել։ Ես ուղղակի շատ դերի կարծիքն եմ ասում, որ մենք այս քանի օրերի ընթացքում խոսել ենք, ասում է, հա դե ամեկը մի բան ստանում են, այդպես ինչ էլ ասես որոշում են, քաղաքապետը ինչ-վել առաջարկում է, որոշում են, այսպես անցավ գնաց։ Այս մտավախությունն է մարդկանց մոտ։ Եվ երբ մենք որ ասում ենք այլընտրանքային այս գաղափարի, քաղաքն է մեր նախաձեռնության, որ մենք տեսնում ենք գործող ավականի իր հնարավորություններով, կարողություններով, ոչ թե որպես ընդդիմություն չագերտներով, այլ մարդիկ, ովքեր ունեն որոշակի որակներ պրոֆեսիոնալ կառավարման ոլորտում, որոշումներ կայացման եւ ուզում են սա քաղաքի համար ներդնել, եթե որևէ մեկը նույնիսկ չընդունվի, այն ծրագրերը, որ մենք պատրաստում ենք, մենք դա հրաբարական ենք դարձնում, այսինքն ավականու որևէ մեկ անդամ, ով ինքը կնդրվի, կամ որևէ մեկ քաղաքապետի քաղաքապետ, ով կնդրվի Գյումրու քաղաքապետ, ինքը այդ ծրագիրը իր համար կարող է որոշակի բաներ ուղենիշ վերցնել։ Այսինքն մենք սա չենք անում զուտ մեր համար կամ ավականի դառնալը որպես նպատակ պետք չլինի մարդու համար։ Հակառակ ավականին սա լուրջ պատասխանատվություն է եւ ժողովուրդն է պետք է սա հասկանա, որ ինքը այս մարդուն գործում է ծրի աշխատելու, որեւ ավականու անդամը չի վարձադրվում։ Նա գնում է ծրի, այսինքն իր ժամանակից, ասենք ես ինչ որ տնտեսագետ եմ, այս ոլորտում եմ եւ այլ գործեր ունեմ, այո։ Հիմա սրանից զատ ես հավելյալ պատասխանատվություն պետք է ին վրա վերցնեմ, որպեսզի գնամ եւ այս աշխատանքները կադարեմ։ Եվ սա իմ համար ոչ թե հող հատկացման համար հնարավորություն է, սահմանափակված է եղել եւ վերահսկողական մեխանիզմներ, թե մեր կազմակերպությունը կոնե տանում է, փորձում է ոչ թե վերահսկողական, այլ հսկողական ինչ որ մեխանիզմներ, բյուջեն, փաստաթղթեր, որոշումներ նայել, ուսումնասիրել։ Մեջը եթե բան ենք գտնում, որ համարում ենք անարդարացի, թե պետ օրինական, բայց անարդարացի, քննադատում ենք։ Էս է մեր մասնակցության չափը։ Ժամանակին եղել է, որ փորձել ենք ավելի սերտորեն համագործակցել եւ իսկապես մասնակցել քաղաքի զարգացման առանց կոնֆրոնտացիայի, առանց հակամարտության։ Չի ստացվել, չի հաջողվել, մեզ միտը չի ստացվել, կարող է մենք ենք եղել մեղավոր։ Էս է, բայց չեմ կարծում, որ ավելի ճիշտ վստահ եմ, որ հասարակություն, իր ընտրած մարդիկ, հաշվետվություն, թափանցիկություն եւ հանրային մասնակցություն, ահա այս երեք հսկաներն են, որ բերելու են համայնքին զարգացում։ Բարո բարձական, հաշվետվությամբ ես որպես եպաշխատել եմ աշխատակազմի քարտուղար, ես ժողովրդի առջև կոնդե տարվա մեջ մի անգամ հանդես եկել եմ, ընդհուրդ ինչ քանի նամակ է ստացվել քաղաքապետարանում, ինչ բնույթներ, քանի տոկոս է տրական լուծում ստացել, քանի տոկոս է ընթացքի մեջ, այս հաշվետվությունը եղել է, նորից եմ գրում, մենք հաշվետու ենք, բայց ես կցանկանայի եւ կհորդորեի ընդհանրապես այս վերահսկողություն բարդանենք մեր կողմ եւ մենք դառնանք համագործակցող ընկերներ։ Էլի համագործակցող, հաշվետվողականություն լինի ինչ որ մեխանիզմով։ Ես ինչ ասում եմ, բասերան, եթե կարող այդ քարը գորգի համար դուք ասում եք, սա առաջ անգամը չէ։ Չէ, ես շենքի մասին եմ ասում։ Հա, ես ես ասեմ, մեր քաղաքը ի պատիվ մեր քաղաքապետարանի եւ քաղաքապետի համակողմ, այսպես մի ուղղությամբ չի զարգանում։ Ես միշտ մտավախություն եմ ունեցել, որ Գյումրին դառնա հանրակացարան քաղաք, որտեղ հիմնական խնդիրը եղել է ազգապնակության բնակարաններով ապահովելու արձը։ Բայց այսօր դուք շատ լավ գիտեք, ինչքան էլ որ ուզենանք տեստել եւ ինչքան էլ որ չուզենանք տեստել, այսօր մենք մշակութային բավականին շատ մշակութային օբյեկտներ ունենք։ Մենք այսօր ունենք սպորտային բավականին շատ դահլիճներ, այո, քարեկորը խիստ անհրաժեշտ էր մեր քաղաքի համար, որտեղ ամեն օր Երևանի պիշտում ես ուղղակի հաջուկ ես անում, թե մարդիկ ինչպես են ուրախանում։ Իսկ որ ամեն օր այն ֆանտաններ թաղամասի ժողովուրդը մի կերպ է հասնում տուն ցեխերի բաների միջով։ Պարոն Ալեքսանդրով, սուբյեկտիվ լուրջ հարցեր են։ Լուրջ հարցեր են։ Սա սուբյեկտիվ մոտեցումները մեր, իմ եւ ձեր, էլի։ Մեր քննարկումն առանց չդարձնենք, էլի։ Ես հավանում եմ, օրինակ ես մի անգամ այդ հարցով խոսում էի Հասմիկի հետ, ասեց Կարեկորգի բա, ո՞վ դու սոցիալիստ ես, ասի թեգուս ֆաշիստ, երբ որ այդքան մարդ փտում է տնակների մեջ, փողը չկա, ցեխ է, քանդած բան, ծախսել այդ գումարը այնտեղ, անձամբ ինձ համար անընդունելի է, բայց գուցե ես սխալվում եմ, համարենք, որ սխալվում եմ։ Այդ տեսակ ծախսերը դուք չեք սխալվում, պարզապես դուք ասում եք այն, ինչը խիստ անհրաժեշտ է, բայց այս անհրաժեշտի կողքին կան նաև հարցեր, որոնք նույնպես անհրաժեշտ են, բայց խիստ անհրաժեշտ չեն, որոնք նույնպես անհրաժեշտ են։ Գիտեք, եթե իմ երեխան այսօր բնակարան ունի, նա բոլորովին դատապարտված չի, որ իր ժամանակ անցկացնելու համար վայր չլինի քաղաք։ Չէ, հասկանում եմ ես դա, բայց նայեք կարիքների առաջնահերթությունների ցանկում ես համարում եմ, որ դա առաջնահերթ չէ։ Հավատացեք, եթե քարե գորգի փոխարեն մենք կարողանանք մեկ շենք սարքել, մենք սրանով հարց չենք լուծի քաղաքի համար,
որովհետև հարցն ավելի գլոբալ է։ Ես քարեկորը բերեցի որպես խորհրդանշական օրինակ այն բանի, որ առաջնահերթությունները բարձրապես զարմանում եմ, որ չեն իրանում։ Առաջնահերթությունները բանը ճիշտ չեն որոշված։ Իմ կարծիքը սա է։ Գուցե ես սխալվում եմ, կրկնում եմ, դրա համար հարկավոր է որ արժեր որ նման հարցերում լսվի հանրության կարծիքը ավելի լայնորեն։ Օրինակ, հարգելի քաղաքացիներ, ունենք կես միլիոն դոլար, 162 միլիոն դրամ, լավ հիշում եմ ես։ Ունենք կես միլիոն դոլար, հավաքվեք թատրոնում, ովքեր հետաքրքրված են, քննարկելու ենք ինչպես ծախսել կես միլիոն դոլար այս քաղաքի համար։ Եվ ժողովուրդը գալիս է այնտեղ, ֆանտանից են գալիս, կենտրոնից են գալիս, գծի հետևից են գալիս, բուլվարայինից են գալիս ու սկսում են խոսել խառը, խուրը, բան։ 7 հոգի նստած ծաղագրում են, վերջում գնում աղում են այդ ամբողջը, լսում են ավականու թեմա, ասում են ավականին, այ այս տեսակ առաջարկներ են եղել կես միլիոն դոլարը ինչպես ծախսել։ Եթե կգտնվեր որ քարեկորգը, բոլորը կհասկանային որ ցայն բազմած է, պարոն Ալեքսանդր։ Այս դեպքում եք ի՞նչ կունենային։ Եթե կդնեին կունենային քարեկորգ։ Միևնույնն է։ Մի մասը ովքեր որ համաձայնային քարեկորգին շատ դժգոհ կլնեին, մյուս մասը որոնք որ դեմ էին շատ դժգոհ։ Պարոն Ալեքսանդր, դժգոհություն ժողովրդի միջոցով։ Պանավեջի եւ խմբային հարցեր կա, որ դրանք ընդամենը քաղաքապետարանի իրոք վերահսկողության տակ են գտնվում այս հարցերը եւ իրավիճակի դրանք չմանը։ Եվ իրենց որոշելու։ Հարցերը չմասնակցի։ Եմ եկեք ասած դիտեք այդ քաղաքորգը սարքելու փոխարեն ենթադրենք եկեք մեր շենքի այդ ավտոտնակներ կառուցեք, բոլորիս մեքենաները դուր նկարված։ Որ 70 տարբերակից որը կլիներ ավելի շահեկան քաղաքի համար։ Ես ընդ որը մեկի սուբյեկտիվ կարծիքը չէր լինի կամ իշխանության։ Չէ, սա էլի կոլեգիալ կարծիք, ես էլ ասում եմ, ձեզ ինչի՞ թվում թե դա մի հոմի մարդու որոշելիք ներել, որ այդ քաղաքորգը կառուցվի։ Բանը, ես գիտեք ձեր ասածից տպավորություն եմ ունենում, որ մերժվում է հանրային քննարկման եւ բանավեճի մշակույթը։ Չի մերժվում։ Ես չեմ ասում ձևական քննարկում արվեր, կամ մենակ այդ չի, անցնենք առաջ, առաջիկայում ասենք լիքը գործեր կան, լիքը ծախսեր կան եւ այլն, հա, դե ծախսեր կան, որոնք անխուսափելի են, աշխատավարձն է եւ այլն, մանկապարտեզը, աշխատակազմի վճարները եւ այլ, բայց ծախսեր կան, որոնք կարելի է մտածել, թե չէ, հանրության հետ ժողովուրդ, այս փողը կա, կարող ենք սա անել, չենք կողմնորոշվում։ Հիմա ստացվել է այսպես, քաղաքապետարանը իր ունեցած 8 հոկանոց ավականիով, 9 հոկանոց ավականիով միշտ ինքը ամեն ինչ գիտե արդեն, էլի հանրության իմ կարծիքի կարիքը չունի։ Ես էլ նստում մտածում, մտածում ասում լավ, չեղավ ախպեր, 10 քանի տարի քննադատում ենք, ասում ենք, հուշում ենք, փորձում ենք օգուտ տալ, չի լինում, դե լավ, գնանք քաղաքապետարան, մենք դառնանք ավականո անդամներ, մեր ուզածով որոշենք։ Ստացվեց այսպիսի բան։ Իմ բանը կորձ թողած, չէ, եթե ավականո անդամներ ուզած կնեն, եթե ձեր այդ ասածը իրոք իրականություն կարդա, պայմանգալու է։ Եկեք, բարով հազար բան եկեք, բայց երբ որ արդեն անձամբ դուք կմտնեք գործընթացի մեջ, դուք կտեսնեք, որ այնինչ դուք ասում եք, սրանք ընդամենը ցանկալի է։ Հեշտ չեն, ես շատ լավ գիտեմ։ Իսկ սա իրականություն դարձնելը, դուք ինքներդ կտեսնեք, որ սա անհնարն է։ Դուք եթե ասում եք հանրապետության մեջ նման մի օրինակ ցույց տաք, նման ծավալ հարցեր դուձելու, մենք կընտունենք, կընտորնակենք, առանց մեզամտանալու այդ օրինակը։ Չէ, բայց մենք գյումրեցիներ ենք եւ մենք գիտենք, որ կարող ենք լինել առաջինը։ Մենք Գյումրեցիներ ենք, գիտեք, եթե այսօր Գյումրին ուղղակի մեր այսօրվա օրակարգը հարցերը տեղափոխել էր մեր ընկերուհին, ես իշտան տեղակի եմ, ինձ ուղարկելը ես չէի նայում, մենք ես ձեզ վաղի հիշեցնեմ, եկուցվա հաղորդում այսօրվա տեղը, հա, չէ, այսօր ենք դնել փոխատեղ են, հա, դիտում եք, եմ ուղղակի դուք եք հասկանում, չես ուղղակի շատ հաջողել էր այսօր պարոն Պարսեյանի հետ հանդիպեցի, իրոք անգլերեն եմ ասում, շատ հաջողելի, որովհետև ես չի եղել հաղորդում ձեր մասնակցությամբ, որ ես փաստում եմ, որովհետև ինձ այդ շատ դժվարող հարցեր ես այնտեղից վերցնում եմ, բայց հավատացեք, երբ անձամբ լզվում ես գործի, երբ անձամբ ասեմ մասնագից ես արվում որևէ գործընթացի, կտեսես, որ իրոք ցանկանալը խոսելը մեկ այլ բան է, ուղղակի գործը իրականություն դարձնելը այլ բան է։ Լավ, ամփոփելով այսօր վազրույցը, հա, ինչ կարելի անել, որպեսզի թիմի աշխատանքը ավելի առավել թափանցիկ լինի եւ առավել հաշվետու համայնքի բնակչությանը։ Բորիս Ալեքսանդրով, դուք։ Ես համարում եմ, որ այսօր մեր հանդիպումը, ես եւ այսօր մեր քննարկումը դա համատեղ շահավետ արդյունավետ գործելու առաջին քայլն է։ Եթե մենք նման ձևով, նման մտածելակերպով եւ նման դրամադրվածությամբ մենք հետագա մեր աշխատանքները կարողանանք կարգավորել, իմ կարծիքով մենք շոշափելի արդյունք կունենանք եւ նման հարցեր այլևս մենք չենք ունենա քննարկելու։ Պարոն Պարսեղյան, առաջիկա թիմի ընտրություններում միասնական թիմով նախաձեռնություն եք հանդես բերել եւ ինչպես եք պատկերացնում, հա, թիմի աշխատանքը ավելի թափանցիկ լինելը եւ հաշվետու
բնակչությանը։ Շատ պարտպան չկա, օրենքով սահմանված են ավականոլի ազորությունները, մեր թիմի անդամները փայլուն գիտեն իրենց լիազորությունները, եթե ընտրվեն, եւ անկեղծ ասած մեր թիմի առաքելությունը որևէ կախման մեջ չէ գործադիր քաղաքապետի իր աշխատակազմի ովքեր լինելուց եւ ինչ որ հեղափոխության մասին խոսք չկա իսպար, ով էլ որ լինի քաղաքապետ եւ ովքեր էլ լինեն իրենց աշխատակազմը, կատարելու են ավականու որոշումները, օրենքի մեջ է գրված սա։ Հույս ունեմ, որ կլինի արդար ազնիվ ընտրություն եւ մեկ դեպքում քաղաքապետի եւ ավականու դեպքում եւ ներսում մենք կարողանանք քաղաքը վերջապես առաջ բերել, վերհանել, այսպես փոխել, անջատել։ Քաղաքապետի տեխնազուները թող մրցեն իրար հետ, ինչպես կկամենան, մենք մեր գաղափարների տերն ենք եւ թող հանրությունը սխալ չընկալի, թե մենք ենք ու մենք ենք, այնտեղ ավականու անդամներ են ընտրվելու մերոնցից բացի ամենայն հավանականությամբ եւ արժանավոր մարդիկ են լինելու։ Մենք այլևս թույլ չենք տալու, որ ավականու անդամը 3 տարի ավականու նիստերին չգնա։ Հերիք եղավ, բոլ եղավ, այս քաղաքը այդ խայտառակությունները այլևս հանդուրժել չի կարող։ Կամ գաղթում ենք բոլորս, ամեն մեկս մենք մեր գործը ունենք, փակվենք ու հա այդպես մնանք, չէ, այլևս մենք որոշել ենք փոխել իրադրությունը քաղաքի քաղաքացուն բարեկեցություն բերելու ուղղությամբ։ Գործիքը ավականու խելքը գլուխը աշխատանքն է, քաղաքապետարանի հետ աշխատելն է, աշխատեցնելն է։ Շնորհակալություն այսօրվա զրույցին մասնակցելու համար։ Ես հիշեցնեմ, որ թիմ աշխատանքի թափանցիկությունը եւ հաշվետվողականությունը թեմայով քննարկմանը մասնակցում էին Գյումրու քաղաքապետի խորհրդական Բորիս Ալեքսանդրովը եւ ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Պարսեղյանը։ Եթերում մենք Պլյուսի հանրային երկխոսություն հանուն հանրային շահի հաղորդաշարի թողարկումներ կհանդիպենք։ Հաջողություն։